Հականավոր գործիչների հիշատակի նվիրված ուշակոթողի տեղադրմանը համաձայնության տալու մասին որոշման նախագիծը։ Հիմք ընդունելով Հայաստանի Հանրապետության կառավարության 1999 թվականի օգոստոսի 31-ի 551-ն որոշմամբ հաստատված կարգի երկրորդ կետը, տալ համաձայնություն Իսրայելյան 37 շենքի հարևանությամբ հայ մշակույթի ականավոր գործիչների հիշատակին նվիրված ուշակոթող տեղադրելու համար։ Որոշման ընդունման համար հիմք է հանդիսանում Երևանի քաղաքապետին ուղղված Իսրայելյան 37 շենքի բնակիչների գրությունը, որով առաջարկվում է Իսրայելյան 37 շենքում բնակված հայ մշակույթի ականավոր գործիչների հիշատակին նվիրված Իսրայելյան 37 շենքի հարևանությամբ ուշակոթող տեղադրել, դրանով իսկ վառ պահելով հայ ականավոր գործիչների հիշատակը։ Գրության մեջ նաև նշվում է, որ ուշակոթողի տեղադրման հետ կապված բոլոր ծախսերը կհոգան արվեստի գործիչների հարազատները։ Ուշակոթողը կզարդարի Երևան քաղաքի Ռաֆայել Իսրայելյանի փողոցը, որը ավարտվում է Սերգեյ Փարաջանովի թանգարանով։ Ուշակոթողի տեղադրման համար նաև դիմել են Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնի գեղարվեստական ղեկավար Լուսահոգի Երևանդ Ղազանչյանը, Հայաստանի նկարիչների միության նախագահ Սուրեն Սաֆարյանը, Հայաստանի թատերական գործիչների միության նախագահ Հակոբ Ղազանչյանը, Հայաստանի կոմպոզիտորների միության նախագահ Արամ Սաթյանը և Հայաստանի գրողների միության նախագահ Էդուարդ Միլիտոնյանը։ Այսքանը, շնորհակալություն։